Արլուրեը ներկայացնում է ամենամյա քաղաքական աստղագուշակը, փորձելով վերլուծել, թե ինչ տարի էր անցնող ցուլի տարին հայրենի քաղաքական գործիչների համար և ինչը սպասվում նրանց հաջորդ վագրի տարում։ Ակաղաղի տարում ծնված առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի համար վագրի տարին թռիչքային ցնցումներ է խոստանում։ Մեկ շատ լավ է գնալու ամեն ինչ, մեկ էլ հնարավոր է թարս ոստյունը ամեն ինչ գլխի վայր շուրտ տա։ Ամեն դեպքում 2022-ին ձեզ կհաջողի մտածածը հաջողությամբ իրականացնել, բայց աշխատեք մասնագիտական դաշտում հմտությունների ցուցադրման հարցում համեստություն դրսևորել, քանի որ ամեն ինչ ձեր դեմ շուռ կգա։ Լռելը ձեզ համար լավ կլինի։ Խնայեք ձեզ, խնայեք ձեր ձայնը, քանի որ առաջիկայում նոր ընտրություններ են լինելու, և հատկապես ձեր ձայնի տեմբրը խիստ անդրաժեշտ կլինի։ Ընտանեկան կյանքում հաջողությունները կշարունակվեն, քանի որ նոր տարում նոր մրցույթներ կհայտարարվեն, և ամեն ինչ հրաշալի կլինի, ոչինչ որ կորոնավարակով մահացածների թիվը ճշգրիտ չեք կարողանում ներկայացնել։ Դրանք երկրորդական հարցեր են անձնական բարեկեցության խնդիրները կարգավորելու դիմաց։ Հիշեցնենք, որ աստղերը հուշում, բայց չեն պարտադրում։